Սիրելի հայրենակիցներ, իմ անունից և իմ մարտական ընկերների մեծամասնության լիազորությամբ եմ ասում, որտև շատերի հետ ես այսօր ունեցա զրույց և նրանք համակարծիք էին ինձ հետ, պահանջում ենք ամբողջ պատերազմի վետերանների 44-օրյա կռված տղաների մեծ մասի ձայների համահունչ, պահանջում ենք Քոչարյան Անդոնի հրաժարականը, ներողություն խնդրելը և վերջնական դատարանի առաջ պատասխան տալը այն մասին, թե իր Թուրքին վաճառված որդին, որը որ հայտնի է բազում իր հոխորտանքներով, ավելի արժանի է, քան մեր 44-օրյա եռապատկված եռաբլրում պառկած ցանկացած հերոս տղա: Անդոն, քո անգրագետ ու կիսագրագետ որդին, որը որ այդ թվում ունի քո գենը, քո ժառանգությունը, ոչ մի բանով արժանի չէ ոչ միայն համեմատվելու մեր ցանկացած զոհված տղայի հետ, այլ նաև արժանի չէ ընդհանրապես հայ կոչվելու: Միայն այն, որ քո դաստիարակությունն է ստացել ու նրա գեներում, նրա երակներում քո արյունն է հոսում, բավական է, որպեսզի նա իրավունք չունենա հայ կոչվելու: Եվ ցանկացած քեմալական պայմանագրի քեմալի պոռնիկ, եթե փորձի նետել, ցեխ շպրտել ցանկացած զոհվածի կնոջ, մոր, պատերազմի մասնակից ցանկացած մարդու վրա, ապա այս անգամ արդեն պատասխան է տալու օրինական դաշտում լինի, թե հանրային օրենքով լինի, պատասխան է տալու իր ամեն բառի համար, հերիք եղավ, բոլ եղավ, որ դուք կարողանաք ձեր մանիպուլյացիաներով լվանալ ժողովրդի ուղեղը, հերիք է մենք արյան գնով վճարենք, իսկ դուք միաման լափով մեր արյան վառածը վաճառեք թշնամուն, հերիք է: Հիմա գերխնդիր է Նիկոլին ու թուրքիզմը քերելու մեր երկրից: Պատահական չէ, որ Նիկոլա թուրքերը հենց Մարաղայի ջարդի օրը, Մարաղայի Եղեռնի օրը գնացին թուրքերի հետ խաղաղության սեղանի շուրջ նստելու: Ժողովուրդ, հասկացեք վերջապես, թուրքը երբեք չի եղել ու չի կարող լինել, ոչ միայն եղբայր չի կարող լինել, նա չի կարող անգամ, ես ինչ իմանամ, հարևան լինել, սահմանակից լինել, որովհետև թուրքը միայն մի նպատակ ունի՝ ջնջել հայերին, սեփականացնել ինքը իրենը չունենալով, մեր պատմությունը, մեր մշակույթը ու մեր հաշվին ազգ դառնալ: Հասկացեք վերջապես: Իսկ Նիկոլը թուրք է, Նիկոլին սատարող ցանկացած յան ազգանուն կրողը թուրք է: Եվ բոլոր նրանք, ովքեր գոնե մեկ արդարացում ունեն նիկոլիզմը պաշտպանելու, քեմալի պոռնիկներին ինչ-որ կերպ արդարացնելու, նրանք գենետիկ թուրքեր են: Տղերք, սա արդեն մեր պայքարի ժամն է: Մոտ օրերս հայտարարելու ենք 44-օրյա պատերազմի հոխորտանքով Նիկոլի դեմ բողոքի ակցիա և ազգային ժողովի դեմը սպասելու ենք բոլորիդ, օրը կհայտարարվի, բոլորիդ սպասելու ենք, որպեսզի Նիկոլը և իր քեմալի պոռնիկները պատասխան տան այն բանի համար, որ ցանկանալով մեր որդիներին, մեր սերունդը, մեր ոսկի սերունդը մորթել, եղեռնել են 44 օրվա ընթացքում, եղեռնել են մեր երիտասարդներին: Եվ այս եղեռնի համար քեմալի պոռնիկները պատասխան են տալու օրենքով, հայկական դատով, հանրության առաջ և ոչ վաճառված դատավորներով, այլ իսկական օրենք պահած դատավորներով: Օրը կհայտարարենք, բոլորիդ կսպասենք ազգային ժողովի դեմը: